Յուրական չիվջերեղա ուրախության և երջանկության աղբյուր է, լույսն է իր ընտանիքի։ Առավել մեծ է երջանկությունը, երբ փոքրիկը ծնվում է առողջ։ Ձերծ ամեն տեսակ ծննդաբերական բարդությունների հետևանքով առաջացած խնդիրներից։ Եվ որպեսզի այդ երջանկությունը լինի կրկին սպասված, ուրախ արագիլ ընկերությունը լոռու մարզի ծննդատան մայրիկներին և ընտանիքներին ծննդատունը ուրախ սրտով լքելու և կրկին ետ վերադառնալու ակնկալիքով բացել էր սենյակ մանկական անմեղնկարներով և հետաքրքիր բազմերանգ գույներով։ Ուրախ արագիլը տոնակատարությունների մասնագիտացված համալիր մոտեցում է ցուցաբերում ցանկացած ընտանիքի, իրականացնելով տոնական հանդիսությունների գեղեցիկ ու նրբաճաշակ ձևավորումներ։ Ինչպես տնօրեն Նարինե Ղազարյանն է նշում, իրենք մշտապես պատրաստ են գունավորել և հեքիաթային երանգներ հաղորդել յուրաքանչյուր երեխայի մանկությանը, նրանց հետ կապված ցանկացած ուրախ տոնակատարությունը լցնելով վարգույներով։ Ուրախ արագիլ սենյակը բարեգործություն է լոռու մարզի ծննդատանը։ Սենյակը նպատակ ունի մշտապես բարձր պահելու մոր և մանկական տրամադրությունը։ Ուրախ արագիլը արդեն Վանաձորում գործում է շուրջ 2 ամիս, այն նպատակ ունի ուրախացնել մեր ընտանիքներին և աջակցել ցանկացած տոնակատարության։ Այս պահին մենք գտնվում ենք Վանաձորի ծննդատանը, երեխաների և մայրերի դուրսգրման սենյակում, և ուրախ արագիլը նպատակ ունեցավ ձևավորել այս սենյակը, դարձնել ավելի գունագեղ, ավելի տոնական, որպեսզի մայրերն ու նորածինները ավելի ուրախ տրամադրությամբ եկեն ծննդատունը հետ գալու ակնկալիքով։ Այստեղ այն վայրն է, որտեղ հարազատները առաջին անգամ իրենց նորածին բալուկին հանդիպում են, իրանքը պետք է լինի գեղեցիկ, հաճելի, և հանդիպում է հաճելի, և մարդկանց պետք է հաճելի, որպեսզի մարդիկ լավաց լինեն։ Շնորհակալ ենք ձեզանից այս կազմակերպելու համար, տարածված ազգը շատ երեխաներ ունենա։ Ուրախ արագիլ սենյակի բացման կարմիր ժապավենի կտրման պատիվը տրվեց տնօրեն Նարինե Ղազարյանին և Վանաձորի բժշկական կենտրոնի Փակ բաժնետիրական ընկերության մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի վարիչ Արամ Ավալյանին։ Միջոցառման բարձր տրամադրությունն ապահովելու և արդեն մայրիկներ դարձած ընտանիքների տրամադրությունն էլ ավելի բարձրացնելու համար միջոցառումն էլ ավելի գունագեղ և հեքիաթային դարձնող ծաղրածունները անակնկալներ են պատրաստել։ Վերջինս այցելում են տարբեր պալատներում գտնվող հրաշք փոքրիկներին, բարեմաղթանքի խոսքերով ոգևորում մայրիկներին։ Սենյակի գունագեղության աշխատանքներն իրականացրել է Խաչվող ուղիներ կազմակերպության խմբակի ղեկավար Արուսյակ Վարդանյանը։ Ուզում եմ առիթից օգտվելով շնորհակալություն հայտնել մեր ուրախ արագիլ ծառայության ամբողջ թիմին, որովհետև այս ամեն ինչը առանց մեր թիմի ուղղակի հնար էր։ Ես մաղթում եմ մեր հայ ընտանիքներին շատ զավակներ, առողջ զավակներ, և անպայման մի քանի անգամ օգտվեն ուրախ արագիլի ծառայությունից։ Այս սենյակում ինչ որ նկարվելա բոլորը ընտրված իմաստներով, այսինքն այստեղ ինչ որ նկարված է ունի իր իմաստը, արագիլը ընտանիք, եթե երեխաներին միշտ խաբում են, որ արագիլն է քեզ բերել, այդ խորհրդով ենք նկարել, սունկը նույնպես ընտանիքի խորհուրդ ունի իր ճուտիկներով, ընդհանուր գույները վառ են կարել, որովհետև երեխաներին պետք է ապահովել բարձր տրամադրություն, ընդհանուր առմամբ հեքիաթային տեսարան ենք ստեղծել, կարծում եմ ստացվել է։ Ուրախ արագիլ ընկերությունն այսքանով չէր սպառել իր անակնկալները։ Ընկերությունը տրամադրել էր ծննդատանը ուրախ արագիլ ավտոմեքենան, բացառիկ մեքենա լոռու մարզում։ Մեքենան ևս ուներ յուրօրինակ մանկական ձևավորում, և ինչպես տնօրենն է նշում, մեքենան հենց այնպես չի ծնվել, ծնվել է կարիքի ձելնելով, քանի որ Վանաձորում չկան նման ծառայություններ։ Մեքենան տրամադրում է ծառայություն ոչ միայն երեխաների դուրսգրման, այլև սուրբ մկրտությունների, նվերների առաքման և այլ արարողությունների համար, ինչի կարիքն իսկապես ունի Վանաձորցին։ Հերմինիա Իվազյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։